Բարի լույս բոլորիդ, սիրելի բարեկամներ։ Ես հուսով եմ, որ դուք բոլորդ լավ եք, մենք էլ ենք լավ։ Ճանապարհ ենք ընկել այսօր, գնում ենք Ալեքսի համար մի դպրոց ենք տեսել։ Գնում ենք պայմաններին ծանոթանանք, տեսնենք ինչպիսին է։ Համ էլ սենց ձեզ համար կնկարեմ։ Մի քիչ էլ իմ համար։ Rain, huh? No rain today. Oh, rain today? 3 days full rain. 19. Yeah, that's a good idea. Այստեղ շատ-շատ բազմաշերտ է ժողովուրդը ապրում ծայրահեղ աղքատության կողքը, միջին կարգը ու հարուստները։ Այն կողմը արդեն տեսեք թաղամասեր են, ինչ-որ ախրանայով։ The Cape, ինչ ա, լողավազանով ինչ-որ նաև դպրոցներ կան, դպրոցներ, համալսարաններ, որոնք էլի այդպես գեյթերով են։ Կոպիկ։ That one. Nice. No, see that up? Այստեղ բնակելի շենքերն են արդեն։ Ամեն ինչ իրար կողքը ոնց որ։ Այստեղ նոր նորակառույցներ են կառուցում։ Այստեղ էլ այն տնակներն են, որտեղ մարդիկ գոյատևում են։ It's a nice area. Countryside, no? I thought it was a temple, it was a house. What's wrong with me? I like the colors, huh? Oh, there's a beautiful temple there too. Turn left onto Madiwala Village Road. Այս ոնց որ հարուստների տներն են, էլի։ Չէ, միջինների։ Oh, nice, thank you. Nice. Beautiful. Wow, look at that, Leon. Amazing stupa. We got a lot of. The children are so cute. Mommy. Մենք արդեն տեղ ենք հասել։ Ճանճապալես։ I got to go back. Այս միջազգային դպրոցը, մո տեսնենք, ինտերնետով շատ գրավիչ էր։ Այստեղ էլ ոնց որ թելով կանաչ է։ That's a very good boy. Daddy? Daddy? Մեր տնից այստեղ մոտավորապես 20 րոպե է մեքենայով։ Այնտեղ խաղալու տեղ է ոնց որ թե։ Իրանք այստեղ ամառային դպրոցներ էլ են կազմակերպում, այն ծնողները, ովքեր օրինակ հանգստանալու չեն գնում կամ ինչ-որ բան, լրացուցիչ վճարում են։ 3 ամիս այդ արձակուրդների ընթացքում երեխաները գալիս են, summer school-ա կոչվում, տենց որպեսզի տանը չմնան ուղղակի։ Աբու Դաբիում էլ ունեն այդ բանը, այդ սիստեմը, եթե ուզում ես, որ երեխեն, հիմնականում մանկապարտեզի այդ բաններ, summer camp են ասում կամ չգիտեմ, տարբեր անուններ էին ասում։ Yeah. Huh? Do you see the lizard? Where is it? He went inside. Hey. Saw the lizard? Cool. Տեսա՞ր որ։ Well, he went in there. It's a gecko, you know? Ընդունարանն է։ Yeah, yeah, yeah. Yeah, yeah, you can go, honey. It's especially for children. Go. Can you go with me? Մի ամաչ, բալես։ Տեսնենք ինչ ես նկարել։ No? I don't want to do that. But Ուզում ես խաղաս? Yeah, որը որ ուզում ես, էդ էլ կարաս անես։ Դրա համար է դրված։ Maybe the frog. Կոման խաղահրապարակն է, բասկետբոլ, սպորտաձևեր են, ֆուտբոլ, մասնագետ ունեն, որ սովորեցնում։ Լողի դասեր ունեն, շաբաթը 2 օր լող են սովորելու, համակարգչային դասեր ունեն։ Մանգոյի ծառ ունեն, լիքը մանգոյով, որ դեռ հասած չի։ Մասնաճյուղը բարձր դասարանցիների համար էր, սա առաջին դասարան, տարրական դասարանցիների համար ոնց։ Այստեղ Մոնտեսորիական դպրոց է էլի, այստեղ նախակրթարան է 2, 3, 4 տարեկանների համար, հիմա բարձրանում ենք վերև, արդեն առաջին դասարանների համար նախատեսված հատված։ Oh, can you imagine? Yeah. So we'll have the digital smart boards and we will definitely have the app access given to you Իրենց դասարանն է լինելու։ Also have access at home. Այստեղ դպրոցները մեր նման են, պարտաներով, հիշում եք։ That's all yours. So this is the swimming pool. So you can just have a look from here. You want to see your swimming Oh, pool? Nice, nice. Beautiful swimming pool, by the way. So we're cleaning the pool. So twice a week you will have swimming classes. Good? You happy? Not. Շաբաթը 2 օր լողի դասեր են ունենալու։ That sound. So for the yoga classes, Something on either side. You like that bridge, huh? Այստեղ երեխեք կային, մեկի ձեռքը մանգո կար, բերեց Ալեքսին տվեց։ Հեսա էս էլ ա մանգո։ Children are really fond of mangoes. So this is a play area. Սրանց խաղալու տեղն ա լինելու։ Raining for the last 2-3 days, it's kind of wet, but otherwise it's good. Okay. Այստեղ կարելի է բարձրանալ ծառերը և միրգ քաղել, ուտել։ Daddy, Mommy, look at the tree. Yeah, yeah, up the tree. You got to balance. You want to remove your shoes? Will that help? No. Are you okay? Let's. Yes, thank you. Do you need Look at the tree. Yeah. Mommy, Daddy, You need some help? You want to sit down? Yeah. Some down. Okay. Yeah, put your arms around me. Okay. Around my neck. Okay. Johnny. Do it very fast, okay? Very super fast. Even more faster. More? More faster. Faster? More faster. Even more faster. Even more faster. Even more faster. We always see parents who are open to the world. Even more faster. Ой, Enough. Enough? Fast. Whee! Have you seen Banana. this before? No, you've never seen that banana. This is a banana plant. And after a few months, you will see beautiful bananas coming out of that. You see the flower, the brown? Yes. That's the flower from the banana. It has to germinate. You want to play with your friends for some time? Yes. Yeah, play with your friends. Որ այստեղ լիքը երեխեք կային, ուսուցչուհին էլ այսպես ասած, ուսուցչին չի, տնօրենն ավելի ճիշտ, առաջարկեց իրանք խաղան, մենք շարունակենք մեր ուսումնասիրությունները, քանի որ Ալեքսին հնարավոր չէր այդ այգուց բերել այս կողմ, մի քիչ դժվար էր։ Մենք շարունակենք մեր ուսումնասիրությունը այստեղ։ Green dot boy. Ah, you're a little green dot boy. Ինձ նայ։ Պատտվի մոտ տալես։ Show mommy. Remove your shoes. Այս Ալեքսանդրի գրքերն են ամբողջությամբ, սիրելի թանկագին բարեկամներ։ Yeah, coming, քանի ասում ա, վարորդը սպասում ա, քեզ ա սպասում, շուտ վերջին րոպեն, չորեքշաբթի օրվանից դպրոց պետք ա գնա, արդեն դասերը սկսում են, ասեց, եթե այս չորեքշաբթի չի կարա, մյուս չորեքշաբթի օրվանից սկսի, մի քանի բաներ պետք ա գնեմ, ուտելիքը մենք պետք ա իրա հետ ուղարկենք, ಈ ಥರ ಎಲ್ಲ ಹೊಡೆದಾರಣ. ನಾನು ಮಾಡಿಸ್ಕೊಡ್ತಾ ಇರಪ್ಪ ಇವಾಗ. ಹಾಕ್ಸ್ತೀನಿ, ಹಾಕ್ಸ್ತೀನಿ, ಈ ವಾರ ಹಾಕ್ಸಾಕ್ತೀನಿ. Մենք հետ եկանք մեր ապարտամենտները, հեսա ասեմ ինչ ենք անելու։ Մեզ ինչ են տվել, երեխու յունիֆորմա ա տվել, երկու հատ, որի մեջ մտնում ա երկու հատ սենց շորտեր, չափեցին, որպեսզի իրա հագուած լինի բնականաբար, երկու հատ սենց վերև, չորեքշաբթի օրը սենց սպորտային բան ա հագնելու սրանով։ Այս ամեն ինչի համար վճարում ես, դա էլ ասեմ, որ բան չի էլի, նենց չի որ անվճար է։ Այստեղ գրենական պիտույքներ, գիրք, տետր, ստեղ գունավոր թուղթ, տետր, ասեց, այս ամեն ինչը պետք է կազմես, հետ ուղարկես, Պետք է տեսնեմ, թե այդ ոնց են անում իրանք այստեղ այդ կազմելու հարցը։ Տետրեր, գունավոր թուղթ երևի կամ ալբոմ, drawing, նկարելու համար։ Այս էլ ա երևի նկարելու համար։ Art and craft։ Սրանք էլ սենց տետրեր, տառերը երևի սովորելու համար, գրելու համար։ Սրանք արդեն դասագրքերն են։ Environmental Studies, շրջակա միջավայրի, հա, բնապահպանական գիտելիքներ, New Oxford Modern English, Oxford-ի անգլերեն, Cornerstone, ինչ է, երևի վարժությունների տետր էլի, հիմնականում լեզուն հիմքը դրված է անգլերենի վրա, սովորելու են նաև հինդի և այստեղի կառնատիկա, հա, ոնց է լեզուն ստեղի, բայց ասի դուք շատ մի նեղվեք այդ դրանց, իրա համար դա խաղ ու պարի նման կարա լինի, որովհետև բնականաբար, քանի որ այստեղ չի ապրելու ինքը, պետք չի տենց, եթե ինչ-որ բան չսովորի, դուք էլ շատ չկենտրոնանաք այդ լեզվի վրա։ Այստեղ մաթեմատիկան ա, ես ինչքան հասկացա, այո, բազմապատկում, գումարում, հանում, սա անգլերեն տառեր, computer science, ասաց, որ համակարգչային դասեր են ունենալու, հա, սա այդ դասերին ա վերաբերվելու։ Writing book with the papers։ Սա գրելու տետրն ա։ Տետրեր կան, որ արդեն, բաներ կան, որ արդեն, ինչ ա։ Այս երևի արդեն իրանց այդ կառնատիկան, մեկ է հինդին ա։ Փաստորեն ընդամենը մի գիրք ունեն, հա, երկու գիրք իրանց լեզվով։ Հիմնականում, ոնց որ ասեց, շեշտը անգլերենի վրա է դրված, որովհետև ուշադրություն են դարձնում, որ երեխաները դուրս գնալու համար, դրսում են սովորելու, հիմքը անգլերենը լինի։ Այս երեքն էր իրանց լեզուն, մնացածը անգլերեն է։ Այստեղ ինչ ա, մատիտներ, գրիչ, սև մատիտ, այստեղ քանոն, մկրատ մի հատ, մի հատ սենց գրիչ, մի հատ էլ սոսինձ։ Այսքանը, սիրելի բարեկամներ։ Համոզված եմ նաև, որ ձեզանից շատերին հետաքրքրում է նաև, թե ինչ արժե իհարկե ուսուցումը այստեղ Հնդկաստանում առաջին դասարանի համար։ Դպրոցը միջազգային դպրոց է, իմիջիայլոց տարբեր գների դպրոցներ կան, կախված նաև տեղից, թե որտեղ ա, location-ը և այլն, և այլն։ Այս դպրոցը, որը որ մենք ենք ընտրել, մեզ էր հարմար, մեր տարածքին էր շատ մոտ, դա շատ-շատ լավ էր, որ երեխան այդ ձև ժամերով չի գնա գա, ընդամենը 20 րոպեում, 20-25 րոպե ա տևում հեռավորությունը։ Ընդհանուր վճարել ենք 57 000 հնդկական ռուփի, որի մեջ մտնում էր նաև գրանցման գումարը, մեկ անգամ գրանցման գումար կա, որ պետք ա վճարես, ավտոբուսի գումարը, որովհետև հեռավորությունը բավականին շատ էր, ըստ հեռավորության ա լինում ավտոբուսի գումարը էլի, եթե ասենք 3 կիլոմետր ա, ուրիշ գումար են վճարում, 4 ա, ուրիշ գումարը, մերը ամենահեռուն էր, դրա համար գումարը կազմում էր մոտավորապես 11 000 իրանց հնդկական ռուպիով, մոտավորապես այդքան էր, եթե չեմ սխալվում, ավտոբուսի գումարը կազմում։ Առանձին ասեցի, այս գրքերի համար ենք վճարել, որ մտնում է այդ 57 000-ի մեջ, համազգեստի գումարն ենք վճարել ու ոնց որ թե այդքանն էր։ Հա, այդ ամբողջական ծախսերն էին, սիրելի բարեկամներ։ Ես հեսա այդ այստեղ միտեղ կգրեմ նաև դոլարով, թե որքան է։ Կան իհարկե էլ ավելի թանկ դպրոցներ, ինչպես ասեցի, ինձ թվում է սրա գումարը նորմալ է։ Հա, բայց սա ամբողջ տարվա համար չի էս վճարը, այսինքն 30. Honey, it was 34,000 or 36,000 for the school only? What are you talking about? For the school. What was the For the semester. The semester, 34,000. 34. Ուրեմն 34,000 արժի միայն սեմեստրը, այդ կողքի ծախսերը հանած, ու էդի մեկ սեմեստրի համար էր 34,000-ը։ Երկրորդ սեմեստրի համար, ավելի ճիշտ առաջի սեմեստրը այսքան կազմեց, 57 ու քանի հարյուր, այս գրքեր, մրգեր եւ այլն եւ այլն։ Երկրորդ սեմեստրը կարծում եմ, որ գրքերը նույնը կլինի, չեմ կարծում, որ նոր գրքեր հարկավոր կլինի, ինչևէ, 34,000 բուն վճարման այդ բանի գումարն է, մնացածը այդ ավտոբուս, մավտոբուս, տենց բաները, յունիֆորման ասեց մեկ ամբողջ տարվա համար եմ հաշվել երեք հատ ոնց որ, ինչևէ, էս էլ այսքան ընթացքում ուրիշ ծախսեր որ լինեն, ես ձեզ անպայման տեղյակ կպահեմ։ Ես վերադարձավ աշխատանքից, այստեղ Santa Claus came back. Did you open it? It was half I didn't know open. it was open like that. Yeah. Strange. This cheap packaging. Yeah. Ստեղ packaging-ները նենց ամուր չեն, ոնց որ մեր մոտ էր, մեր մոտ հազիվ էինք բացում, չէ՞, մենք բացել այս puzzle, այս Ալեքսի համար։ Game of Thrones. Հնդկաստանի քարտեզն է, 6-ից 12 տարեկան երեխաների համար, սենց ինչ որ բան, puzzle, It's cheaper փայտից։ than it looked like in there. Yeah, Much շատ cheaper. բարակ է, Sorry, he doesn't know. նա, բարակ It's թեթև, really much cheaper than what they displayed. Huh? Russian block, բանը, That հա, was cheap anyway. սենց բաներ կարա I don't սարքի, expect miracles. տառեր, 1, 2, 3 թվեր, մի խոսքով, մոզաիկայի նման է, կոչվում է Russian block, ռուսական բլոկներ։ Ասում եմ, որ նկարով բնականաբար ավելի որակով էր երևում, շատ բարակ, շատ երևի ինչքան կլինի, 100-200 գրամ երևի թե։ Եվ տեսնենք, թե սա ինչ է, սա էլ ատոփի մեջ, տեսնենք, մի քիչ շատ բաներ ենք պատվիրել, կամաց-կամաց գալիս է, տեսնենք, այս ինչ է։ Դեռ հələ պատվերներ ունենք անելու։ Այս պատվերները ես որ չեմ սիրում, գիտեք, չէ, ես տանել չեմ կարող օնլայն պատվերներ, իրականում պատվերի ժամանակ համակարգչի առջև նստած ավելի շատ ժամանակ ես կորցնում, նայելով, համեմատելով, այստեղ նայեմ, այնտեղ նայեմ, տեսնեմ էս որն ա, տեսնեմ էլ ինչ կա, ինչ չկա, քան որ գնում ես, միանգամից խանութում տեսնում ես, հավանում ես կամ չես հավանում, որոշում ես գնում ես, թե չես գնում։ Ինչևէ, բայց դե ստեղ էսա հարմար տարբերակը, բանը, օնլայն գնումները, խանութները Coffee. քանի հարմար չի։ Այո, Nescafe-ն է 100 գրամ, վճարը, it was 630 իրանց 639 ռուպի, 4 կամ, հեսա կգրեմ ինչ կհաշվեմ, բայց Amazon-ով ավելի թանկ էր, քան եթե խանութից պատվիրենք, ուղղակի այդ ժամանակ հեռախոսի համար չունենք, հիմա ես հեռախոսի համար ունի, արդեն կարանք խանութից պատվիրել, կարծեմ պատվիրել էլ է, այս քանի օրը երևի կգա կհասնի։ Այսքանն էր այսօրվա մեր գնումները, ընկերներ, կշարունակեմ մեր վլոգը։ Կարաս թվեր սարքես, նայ, տառերը սարքես, այսենց բռնի, այսենց, այսենց բռնի, տենց չէ, այսենց։ People, right? That's gonna be fun. And a car, can you make that too? Yes. A home? Also, A picture? A dog? Ամեն ինչ կարող սարքել։ Again? You like that? I'm painting a home. You asked for A it. boat. You remember you asked me for A it? boat. You remember Դե yesterday? արի You շուտ asked me գնանք for it? գանք, քանի մութը չի ընկել շատ You բալես։ remember you asked me for that yesterday? And guess what? Today you have it. Good boy. Like that. One, but mommy, let's go to the new shop. The shop will not show. Այսօրվա ընթրիքի համար սովորական բրինձ եմ վերցրել առանց ոչ մի բան։ Այս մեկը քաղցր է, ոնց որ ալաջի լինի, պիշկի ավելի ճիշտ։ Դրան էր նման համով, չգիտեմ ինչ է։ Իսկ այս սիսեռ է, վարունգ, սալատ է, բայց ես այս գույն սիսեռ չէի տեսել։ Մուգ կարիճնվի գույն սիսեռ է։ Սիսեռ, վարունգ, համեմունքներ, աղը քիչ էր, դեռ այդքան չէ, կամ հեսա մի քիչ աղտին եմ վերցնեմ, աղ ավելացնեմ, աղը իմ համար պակաս էր։ Ես տարբեր բաներ ա վերցրել, ես մածունը վերցրի մի անգամ այստեղ ինձ դուր չեկավ, մեջը աղ էր ավելացրած, այդքան էլ շատ չհավանեցի, դրա համար էլ չեմ վերցնում, իսկ ես մեկը կծու ինչ-որ բաներ էլի, տենց մի տեսակ կծու էլ չեմ ուզում այսօրվա համար։ Դուրս եկանք, գնում ենք։ Yeah. Աղջիկներից մեկը վազելով եկել է, ասում է, «Բարև, Ալեքս, ո՞նց ես», ես մեկն էլ ասում։ Did you call me? No. She said, Oh, she played a trick on her. She played a "Stand on me." She tricked her. She's tricky, right? Այն մյուս աղջիկ եկավ, մի խոսքով ասում եմ, ահա տես, հետո հարցնում է, հələ ասում է, հաց կերել ես, ճաշ ընտրեցիր, ասում է, ընտրել ես։ Հասմիկի հետ էի խոսում, ասում է, Լյան ջան, ասում է, այդ իրանց ոնց որ մշակույթի մեջ է, ոնց որ մտածում, ցույց են տալի, որ քո մասին մտածում են, նախ որ ասում են բարև, հետո հարցնում են հաց կերել ես, նայած ինչ ժամ ա, ընթրիքի ժամ ա, թե նախաճաշի ժամ ա, լանչի ժամ ա, ինչի ժամ որ լինում ա, այտենց հարցնում են։ Մենք էլ եկանք տուն, տեսանք, որ Amazon-ից էլ ինչ-որ բան ենք ստացել։ Գնում ենք էդ էլ ստանանք, նոր գնանք տուն։ Չէ, հա, The pack almost dirty. հա, Look, look at Jojo Tam. հա, դու չայմա, հա։ The pack. Պոստատարը գնացել էր։ Ասեց վաղը առավոտ 10-ին աստեղ լինելու, 10-ից կարագ գաք ստանաք։ It's not a snake, said Daddy. You Հիմա fool. Ալեքսին շատ դժվար է բացատրել, որ պոստմենը գնացել է, ասում է, սպասենք մինչև վաղը կգա։ Oh no, no. You were really scared?